Դուք դիտում եք իրական լուրերի ամփոփիչ թողարկումը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում Կաշխատի Սիրա Կոհանյանը, բարև ձեզ։ Վարչապետի պաշտոնակատարժ Նիկոլ Փաշինյանի և նախագահ Արմեն Սարգսյանի միջև տեղի է ունեցել հեռախոսազրույց։ Նախագահը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին արտահերթ խորհրդանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի կապակցությամբ։ Արմեն Սարգսյանը ապագա կառավարությանը մաղթել է հաջողություններ ի նպաստ Հայաստանի հետագա զարգացման, առաջընթացի, ժողովրդի բարեկեցության ու պետության անվտանգության համար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հեռախոսազրույց է ունեցել նաև Հայաստան Դաշինքի առաջնորդ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է Ռոբերտ Քոչարյանին խորհրդարանական ընտրություններում նրա ղեկավարած Դաշինքի խորհրդարան անցնելու արդիվ և մաղթել արդյունավետ գործունեություն ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Վարչապետի պաշտոնակատարժ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի են ունենում քաղաքական խորհրդակցություններ մի շարք քաղաքական ուժերի ղեկավարների հետ։ Դրանց շրջանակում Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Զավենի Սարգսյանի հետ։ Հանդիպանը զրուցակիցները քննարկել են կարողությունների և ներուժի համախմբմանը, ինչպես նաև հետագա համագործակցության հնարավորություններին վերաբերող հարցեր։ Շնորհավոր եմ, շատ համոզիչ հաղթանակի համար, մեղնավոր աշխատանք։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ հանդիպման համար, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար և ուզում եմ ասել նաև, որ հետևում է ձեր կարուզարշավին և անկեղծ ասած շատ լավ տպավորություն եմ ստացել և ճիշտը որ ասեմ մտածում էի, որ Հանրապետություն կուսակցությունը կհաղթահարի 5%-անոց շեմը, ընտրությունը հենց դրանով ընտրություն, որ նախ բազմաթիվ գործոններ ազդում են պրոցեսի վրա և ինքը միևնույնն է ունի որոշակի անկանխատեսելիության և անկարդալիության գործը։ Այսօրվա մեր հանդիպման հիմնական թեման կուզեի լսել ձեր պատկերացումները ներքաղաքական կյանքի հետագա զարգացումների վերաբերյալ, ձեր կուսակցության և անձամբ ձեր պատկերացումները, ձեր անելիքների վերաբերյալ, թե ինչպես եք տեսնում Հանրապետություն կուսակցության և կառավարության և խորհրդանական մեծամասնության հարաբերությունները, նաև նախկին շրջանի փորձից ինչն է, որ ձեզ անհանգստացրել է և ինչ պատկերացումներ ունեք, որպեսզի մենք քաղաքական դաշտում կարողանանք ավելի համագործակցային և ավելի պոզիտիվ դաշտ ստեղծել, պոզիտիվ ոչ թե կառավարության նկատմամբ, այլ պոզիտիվ, որպեսզի ավելի փոխադարձաբար ավելի լսելի լինել և կառավարությունը արտախորհրդանական ուժերը, որտեղ կարծում եմ, որ իսկապես լսելիությունը շատ կարևոր է, որովհետև ակնհայտ է, որ կան գաղափարներ, կան առաջարկներ, մտքեր, որոնք աղմուկի մեջ կորում են և չեն լսվում և այնպես, որ այս թեմաներով կուզեին խոսեինք մանրամասն և տեսնեինք հնարավոր արդյոք ինչքանով է համընկնում մեր պատկերացումը։ Շատ բարի, շատ լավ, ընտրությունները իսկապես ամեն ինչ դրեցին իրենց տեղը և այսօր ընտրություններում կան երեք խորհրդարանական ուժեր, ես մյուս երկուսին էլ եմ շնորհավորել ազգային ժողով անցնելու առումով և գտնում եմ, որ ընդհանուր գործընթացների համար լավագույն տարբերակը կլինի, որ քննարկումները տեղափոխվեն ազգային ժողովի հարթակ և այնտեղ առաջին հերթին ազգային ժողով անցած խորհրդարանական ուժերի հետ փորձվի գտնել մարդավարի լեզվով խոսելու, հին ռետրոաբանությունից դուրս գալու, երկիրես իրավիճակից հանելու հիմնական բանաձևը։ Քաղաքական ուժերի հետ խորհրդակցությունների շրջանակում վարչապետի պաշտոնակատարժ Նիկոլ Փաշինյանը ընդունել է արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորա Շնորհեկյանին։ Հանդիպանը զրուցակիցները քննարկել են հետագա համագործակցության հնարավորություններին վերաբերող հարցեր։ Պետք է ասեմ, ինչքանով հնարավոր է հետևել եմ ձեր կարուզ արշավին և ճիշտն ասած լավ տպավորություններ եմ ստացել, ափսոսում եմ, որ չեք հավաքել հրաժեշտ ծանր խորհրդան անցնելու համար,
կարգել հաներ խորհրդանանցը։ Կարծում եմ դա ընտրությունների առանձնահատկությունը, կարևորն այն է, որ մեր ընտրությունները արձանագրել են մեր ժողովրդի համարտահայտությունը և մեր այսօրվա հանդիպման հիմնական օրակարգ հետևյալն է, կուզեի նաև լսել ձեր պատկերացումները քաղաքական հետագա զարգացումների վերաբերյալ, նաև ինչ պլաններ ունեք ձեր կուսակցությունը և ինչպես եք տեսնում կառավարության և արտախորհրդանական ուղերի հարաբերությունները, ինչպես կարող ենք, ինչ բանաձևի վրա հենվելով կարող ենք ապահովել կոնսոլիդացիա, որը մեր երկիրը այս դժվար վիճակից հանելու կարևորագույն բաղադրիչն է, և ինչ անել, որպեսզի փոխադարձաբար լսելի լինի, և արտախորհրդանական ուժերի ձեր կուսակցության համար լսելի լինել կառավարությանը և կառավարության համար, որովհետև համոզված եմ, որ կան բազմաթիվ լավ գաղափարներ, մտքեր, հնարավորություններ, որոնք որ աղմուկը շատ աղմուկի մեջ կորում են և անհրաժեշտ ձև գտնել աղմուկը աղմուկի միջից դուրս բերել, եթե հնարավոր չէ աղմուկը կարգավորել, գոնե աղմուկի միջից դուրս բերել, այն ռացիոնալը, ինչը շատ կարևոր է և ինչի բաց թողումը հնարավորության բաց թողումը։ Այս քարոզարշավը նաև ինձ համար էր առաջին մեծ փորձը քաղաքականության մեջ առաջի դեմքով ներկայանալու համար, անկեղծ եմ ասում, ինձ համար բացահայտումները շատ են, ես մարդկային հարաբերությունների էությունը ճիշտ հասկանալու, կուզենայի մեր երկու ուղղակի որպես քաղաքացու իմ դիտարկումները անեմ, ես տեսա վարչական ռեսուրսի, բայց դիմ մակարդակով, ասենք ես հասկացա, թե ինչ ոնց կարող է սաբոտաժը կամ իմ համակարգերում աշխատեն, այլ ես տեսա նրանց կապը հանցավոր ուրեմն որոշակի շրջանակների հետ, ոնց էր աշխատում այդ մեխանիզմը, ցավոք սրտի իմ կարծիքով անկախ ինչպիսի քաղաքական իրադրություններ լինի, մենք ուղղակի պարտավոր ենք արմատախիլ անել այդ ոչ ֆորմալ ազդեցությունները, ուղղակիորեն դա մեզ պատիվ չի բերում, մեր հասարակությանը պատիվ չի բերում, որ ներողություն արտահայտությանս համար հանրության մեջ այսպես ասած կասկածելի հեղինակություն ունեցող անհատը փորձում են ազդեցություն ունենալ և այսպես ասած միջամտել ընտրական գործընթացներին։ Տեսնում եմ շատ կարևոր աշխատանք առաջ կա ուրեմն մեր գործընթացում, ես կուզենայի, ես երբեք չեմ դասվել են մարդկանց շարքին, որ կուզենային իր պետական իշխանությունը ձախողեր, ճիշտ հակառակը դա մեծ վնաս է հասցնում, համարում եմ, որ սա շատ լավ հնարավորություն կարող է ստեղծել մեր հանրային կյանքում հանրային համերաշխություն ձևավորելու, մթնոլորտը ձևավորելու, ես կներեք կարող եմ մեկ այլ անկալում լինի, բայց կարծում եմ, որ այս արդյունքը ընտրությունների շատ ավելի կարևոր է, քան անգամ 2018-ի դեկտեմբերյան արդյունքը, որտեւ սա նաև որոշակիորեն գիտակցված հանրության կոնկրետ, ասենք, գնահատական էր, հիմա տեսնենք ի գործ ի աշխատանք, արդար Հայաստան կուսակցությունը նորաստաս կուսակցությունը ընդամենը 4 ամսվա, մենք տեսնում ենք քաղաքական միջավայրը փոխելու, քաղաքական դաշտի նոր շունչ հաղորդելու, մենք պատրաստական ենք մեր ուժերը ամբողջությամ ներդնելու, պետականաշինությամբ զբաղվելու համար, պարոն վարչապետ, շնորհակալ։ Ափսոսում եմ, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով մուտք գործելու շեմը, որովհետև կուսակցությունն իր տեղն ունի և իր դերակատարումն է ունեցել մեր վերջին տարիների քաղաքական կյանքում, ասել է Նիկոլ Փաշինյանը, արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ խորհրդակցությունների շրջանակներում Էդմոն Մարոյանի հետ հանդիպմանը։ Հարգելի պարոն Մարոյան, նախ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, ուզում եմ ասել, որ հետևել եմ լուսավոր, ինչքան հնարավոր ա եղել Լուսավոր Հայաստան կուսակցության քարոզարշավին և անկեղծ ասած նաև ափսոսում եմ, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով մուտք գործելու շեմը, որովհետև կուսակցությունը իր տեղը ունի և իր դերակատարումը ունեցել մեր վերջին տարիների քաղաքական կյանքում, և այսօր կուզենայի նաև լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և կուզենայի
լսել, թե ինչ լուծումներ եք տեսնում, որպեսզի կառավարությունը և արտախորհրդանական դիմությունը թույլ լուսավոր հասնան կուսակցությունը փոխադարձաբար լսելիության ավելի բարձր աստիճան ունենան և այլ մտքեր, եթե դուք ինչ-որ գաղափարներ ունեք, որ հարկեք համարում, որ այսօր մենք այդ թեմայով քննարկենք։ Շնորհակալ եմ պարոն Փաշինյան հրավերի համար։ Այո, Լուսավոր Հայաստան կուսակցությունը քարոզարշավը իրականացրեց հիմնականում համերաշխության, ներքին հաշտությունը վերականգնելու և երկրին ներսում միասնականությունը վերականգնելու կարգախոսներով։ Ըստ էության մեր օրակարգը մենք գտնում ենք, որ պարտվել է այս ընտրություններում, չնայած դա ոչինչ չի նշանակում և կուսակցությունը շարունակելու է դերակատարում ունենալ և ներկայացնել այն մոտեցումները, որ մենք պաշտպանում ենք և պաշտպանել այն արժեքները, որոնք կուսակցության հիմքերում են։ Ես հույս ունեմ, որ նոր ձևորած խորհրդարանը և խորհրդարանական ընտրությունների անցկացումն ամբողջությամբ կարող են հիմք հանդիսանալ երկրում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Քաղաքական բոլոր ուժերին կոչ ենք անում ընդունել ընտրությունների արդյունքները և զերծ մնալ պարակտիչ հեռետորաբանությունից և գործողություններից։ Եվրոխորհրդանի Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար պատգամավոր Մարինա Կալյուրանդը և Հայաստանի հարցով հիմնական զեկուցող պատգամավոր Անդրեյ Կովաչևը հանդես են եկել Հայաստանում խորհրդարանի արտահերթ ընտրությունների հետ կապված համատեղ հայտարարությամբ։ Սա Հայաստանի համար առանցքային պահ է և մենք հուսով ենք, որ ընտրությունների հստակ արդյունքները նոր դրական էջ կբացեն երկրի համար։ Շատ զգացմունքային քարոզարշավից հետո հայ հասարակությունը ամենաշատը միասնությունը վերականգնելու և ավելի լավ ապագա կերտելու համար ընդհանուր նպատակի շուրջ համախմբվելու կարիք ունի, ասված է հայտարարության մեջ։ Կանադան շնորհավորել է Հայաստանի խորհրդարանի արտահերթ ընտրությունների հաջող եզրափակման համար, այս մասին գրառում է արվել Կանադայի արտգործնախարարության Թվիթերի միկրոբլոգում։ Ակնկալում ենք Հայաստանում ժողովրդավարության խթանմանը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղված մեր ջանքերը շարունակելու նպատակով հայ գործընկերների հետ համագործակցությունը նշվում է Կանադայի արտգործնախարարության գրառման մեջ։ Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան շնորհավորել է վարչապետի պաշտոնակատարժ Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական արտահերթ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի կապակցությամբ, որոնք ԵՀԿ կողմից բնորոշվել են որպես մրցակցային և լավ կազմակերպված։ Լիտվայի նախագահ հաջողություն, հաստատակամություն և նվիրվածություն է մաղթել Նիկոլ Փաշինյանին պատասխանատու գործունեության մեջ, նշելով. Նիկոլ Փաշինյանը գլխավորելու է նոր ձևավորող կառավարությունը, նրան տրվել է Հայաստանի ժողովրդի մանդատը ղեկավարելու երկիրը որպես վարչապետ։ Պատերազմից հետո քաղաքական կայունություն առանձնակի կարևոր է Հայաստանի քաղաքացիների համար։ Մենք սատարում ենք Հայաստանի ժողովրդի խաղաղ, ապահով և կայուն երկրում ապրելու ձգտմանը։ Հայաստանի երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանը այսօր հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է ընտրությունների արդյունքները անսպասելի էին այն պատճառով, որ բոլոր հարցումները այլ պատկեր են ցույց տվել։ Քոչարյանի դիտարկմամբ եղել են զանգվածային խախտումներ, իրենք տեսել են վարչական ռեսուրսի ակնհայտ կիրառում և այդ պատճառով դիմելու են սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքները քննարկելու համար։ Հայաստան Դաշինքի վարչապետի թեկնածուն պատգամավորական մանդատը վերցնելու ցանկություն ունի, քանի որ իր աշխատանքը օրենսդիր մարմնում չի պատկերացնում։ Մանդատի հարցը։ Երեք նաև այդ հարցը մեր թիմակիցները ինձ տվեցին, ես ինքս գործադիրի մարդ եմ, ես օրենսդիր մարմնում ինձ լավ չեմ պատկերացնում, ավելի պարզ ասեմ, և մեր թիմում տարբեր կարծիքներ կա, մի մասը պնդում են և համարում են, որ ճիշտ է, որ ես լինեմ խորհրդարանում և խորհրդարանի հնարավորություններ և ամբիոնը օգտագործեմ քաղաքական պայքարի համար, մի մասը համարում են, որ չարժի։ Ես անձնապես այդպիսի ցանկություն չունեմ, ես ավելի շատ հակված եմ դա չանելու, բայց վերջնական որոշում դեռ չունենք, պետք է շատ սառնասիրտ առանց զգացմունքային կոմպոնենտի
այդ որոշումը ես կայացնեմ։ Ես ինձ դժվար եմ տեսնում խորհրդարանում, անկեղծ ասեմ, այսպես։ Հիմա ինչ վերաբերում է սահմանարկան դատարանի, միգուցե դեռ ամբողջական նյութերը չունենք։ Մենք ֆիքսել ենք զանգվածային վարչական ռեսուրսի կիրառում, ֆիքսել ենք զանգվածային խախտումներ, ու գիտեք, օրինակ, եթե մի ամբողջ սենց նախկին շրջաններից մեկում մեր շտաբի բոլոր պետերին բերման են ենթարկում և մի քանի ժամ այդ շտաբը չի աշխատում, շտաբները, ոչ թե մեկ շտաբը, և աբսուրդ մեղադրանքը գիտեք ինչ է, թե կասկացում են, որ շտաբերում տեղադրված են բյուլետեն տպելու մեքենա, ուրեմն վարձակալված տարածքներում իսկ շտաբները բոլորը վարձակալած տարածքներ են, ասես տպարան են սարքել, ինչ-որ մոնտաժել, չգիտեմ ինչ, այդ աստիճանի աբսուրդի հասցրած ուղղակի քայլերով փորձում են խաթարել ուղղակի մեր շտաբերի աշխատանքը, և դա բազմաթիվ 60-ից ավելի մարդ բերման են ենթարկել մեր պատասխանատուներին տարբեր տեղերում, և նպատակը մեկն էր, այդ մի քանի ժամվա ընթացքում ուղղակի խաթարել այն գործունեությունը, որը շտաբները պետք է անեն։ Ավելի քան 31 միլիոն դրամ 2020 թվականի օգոստոսին Ռենիսի փողոցում փլուզված շենքի վերանորոգման համար։ Գումարը կառավարությունը հատկացրել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, այն որպես սուբվենցիա կփոխանցվի Երևանի քաղաքապետարանին։ Անցած տարի օգոստոսի 26-ի լուսաբացին Ռայնիսի փողոցի թիվ 1 շենքի բնակիչներն արթնացան ուժգին պայթյունից, պատճառը գազի արտահոսքներ։ Մասնակի փլուզվել էր պանելային քարահարկ շենքի 5-րդ շքամուտքը, մյուս մուտքերն անվնաս էին, բացառությամբ մի քանի կոտրված պատուհանների։ Հրկարարական աշխատանքներից անմիջապես հետո մասնագետները գործի անցան՝ պարզելու, արդյոք բնակության համար անվտանգ էին մյուս 4 շքամուտքերը։ Համապատասխան մասնագետների կարծիքից հետո 1-ի 4 մուտքերը վնասվածության նշան չունեն։ Անվտանգ է, այսինքն բնակության համար պիտանելի են։ Մինչև խնդի վերջնական լուծումը կառավարությունը սեպտեմբերին պահոստային ֆոնդից 182 միլիոն դրամ հատկացրեց 12 սեփականատերերին բնակարանների գնման նպատակով։ Այս անգամ գործադիրը ավերածությունները վերացնելու նպատակով է ֆինանսական միջոցներ տրամադրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը։ Ավելի քան 31 միլիոն դրամ, այն որպես սուբվենցիա, փոխանցվում է Երևանի քաղաքապետարանին։ 9 միլիոն 300 000 20 թվականին 4 մուտքի ապահովմուտքի աշխատանքների համար ծախսվեց և 22 միլիոնը, որը պետք է ծախսենք պատերազմի և տանիքի հիմնանորոգման աշխատանքների վրա։ Մասնակի փլուզված 5-րդ շքամուտքն արդեն ապամոնտաժվել է, նոր շքամուտք չի կառուցվելու, պատն է ամրագայվելու։ Սա պատի ամրացման աշխատանքների համար փոսորակն է փորվել, ամրանավորված բետոնով պետք է պատը ամրացնենք մինչև 5-5-7, հարկը 260 մետրից սկսում է 26-ից, մինչև վերևածում է 20-25 սանտիմետր հաստություն։ Մինչև կսկսվեն պատի ամրակայման աշխատանքները, կատարվում է տանիքի հիմնանորոգում, մասնագետները որոշել են փոխել ամբողջ տանիքը։ Այ այդ որելի շատ լավ է կնեղ չկա, մեր շենքի նման շենք չկար, շատ լավն էր։ Շենքի հնաբնակները այստեղ ապրում են 1965 թվականից, ասում են, որ անցած 56 տարիների ընթացքում կառույցի մաշվածության որևէ վտանգ չեն զգացել, պայթյունից հետո բնականաբար անհանգիստ են, սակայն մասնագետների դրական եզրակացությունը հուսադրել է շարունակել ապրել հարազատ հասցեում։ Կա վախը, կա աղջիկ ջան, որ ասես չկա, կա վախը, քան որ այն պայթյունը, որ մենք լսեցինք, արդեն չորացել ենք, բայց դե դեմի, որ ասում են ամուրա, ուրեմն ամուրա, չգիտենք, հավատում ենք։ Պատի ամրակայման և տանիքի հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել այս տարվա օգոստոսին։ 3.5 տարի անց Գյումրին կունենա պետական ենթակայության սպորտային բացառիկ համալիր, որտեղ հնարավորություն կլինի ընդունել պատանեական ու երիտասարդական միջազգային մրցաշարեր։ Մոտ 9 հեկտար տարածքում լինելու են մարզասրահներ, ֆուտբոլի, թենիսի և բասկետբոլի խաղադաշտեր, հյուրանոցային մասնաշենք։ Մեդալներ, գավաթներ, պատվոգրեր բոլորն Արթուր Ալեքսանյանի անվան հունաառոմյական ըմբշամարտի դպրոցի սաներինն են։ Աշխարհում տասնյակ երկրներ կան, որոնց միջազգային մրցաշարերից ստացած մեդալների քանակը շատ ավելի քիչ է, քան գյումրեցիներինը։ Սպորտային մեծ համբավով քաղաքում, սակայն, մարզադահլիճների գույքի խնդիր կա։ Հիմա ավելի լավ պայմաններում մարզումներ մրցումներ անցկացնելու հիմքերն են գծվում։ Մրցակցային մարզադահլիճը արդեն հնարավորություն կտա, որպեսզի մեր թիմերը
տասնյակ տարիներ հյուրընկալվողի կարգավիճակից վերածվեն արդեն հյուրընկալողի կարգավիճակի, այսինքն մենք ընդունենք թիմերին, այստեղ կազմակերպեն մրցումներ։ Գյումրեցիները կմարզվեն, հյուրերի կընդունեն մեր ժամանակների օլիմպիական չեմպիոնի անունը գրող սպորտային մեծ համալիրում, որի շինարարությունը կարժենա ավելի քան 4.8 միլիարդ դրամ։ Առաջին փուլով հողային աշխատանքների, հիմքերի նախապատրաստման ու պարսպապատման համար կառավարությունն արդեն հատկացրել է 500 000 000-ը։ Այս տարածքում նախատեսված են հիմնական մարզական կոմպլեքսի կառուցումը, սա հյուրանոցային համալիրի հատվածն է, դրսում տեղադրված խաղադաշտերը խաղային և ֆուտբոլի մեծ խաղադաշտը։ Մուշ երկու և Անի թաղամասերի միջանկյալ մոտ 9 հեկտար տարածքում կկառուցվի ոչ միայն Գյումրիում, այլև հանրապետության ամբողջ տարածքում սպորտային բացառիկ պետական ենթակայությամբ համալիր։ Տեղադիրքը համայնքում բավականին ճիշտ է ընտրված, համայնքի այն հատվածում է, որտեղ նոր թաղամաս է և իրանից էլ ենթադրելու է լրացուցիչ հարակից սպասարկող ենթակառուցվածքների ձևավորում և ակտիվացնելու է կոնկրետ այդ հատվածը։ Համալիրը կունենա երկու հիմնական շենքշինություն՝ երկհարկ մարզադպրոց մարզասրահներ և քառահարկ մոտ 110 տեղով հյուրանոցային հատված։ Այսպիսով Գյումրին կհաստատվի նաև միջազգային մրցաշարեր անցկացնելու քարտեզում։ Մարզահամալիրը հնարավորություն կտա ոչ միայն բարձրակարգ մարզումներ անցկացնել շատ մարզաձևերից, այլ նաև հյուրընկալել միջազգային բարձր կարգի մրցումներ։ Աշխարհի ու Եվրոպայի առաջնություն չենք կարող, որտեղ այնտեղ հստակ չափանիշներ կան, ասենք պիտի օրինակ 5000 տեղանոց տրիբունա ունենալ եւ այլն, բայց երիտասարդական ու պատանեկան մրցումներ մենք կարող ենք ընդունել։ Ծանրամարտի մարզադահլիճը կունենա 1100 նստատեղ, կլինի ըմշամարտի մարմնամարզության ընդարձակ մարզասրահներ, թենիսի, բասկետբոլի խաղադաշտեր։ Այսպիսով սպորտային կյանքը Երևանից ապակենտրոնացվում է մարզվելու բարենպաստ պայմաններ է ստեղծվում նաև մարզերում։ Բոլոր մարզերում պարտավոր ենք ունենալ համալիրներ, որոնք կարողանան այդ մարզերում հյուրընկալել մարզիկներ եւ ուսումնամարզական հավաքների եւ մրցումների։ Այդ դեպքում մասսայականություն կապահովվի, իսկ մասսայականությունը բերում է պրոֆեսիոնալ սպորտում արդյունքների ավելացման։ Մարզահամալիրի շինաշխատանքները կանեն կավարտեն 3.5 տարում, ավելի լավ պայմաններում մարզվող մարզիկներն ավելի շատ մեդալներ են խոստանում։ Իսկ այժմ համավարակի մասին, հունիսի 22-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 224,330 դեպք, որոնցից 216,182 առողջացած, 4,502-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2,550 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,156,409 թեստավորում։ Իսկ Արցախում հունիսի 21-ին կատարվել է 91 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 5 դեպք։ Արցախում 2021 թվականի ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 8,619 քաղաքացու հետազոտություն, որից 895-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։ Շարունակում ենք թողարկումը։ Միացյալ Նահանգները շնորհավորում է Հայաստանի ժողովրդին հունիսի 20-ի ընտրությունների կապակցությամբ, ասված է Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Պրայսեի հայտարարության մեջ։ Շնորհավորում ենք Հայաստանի ժողովրդին հունիսի 20-ին կայացած խորհրդարանական ընտրությունների կապակցությամբ։ Մենք ողջունում ենք դիտորդական առաքելության կողմից ընտրությունների ընդհանուր դրական գնահատականը։ Ուրախ ենք, որ դիտորդական առաքելության նախնական գնահատականով, ըստ որի մարդու իրավունքներն ու հիմնարար ազատությունները հիմնական մարգվել են, ընտրապայքարի մասնակիցները հնարավորություն են ունեցել ազատ քաղաքացիություն իրականացնել, դրականը գնահատվել նաև ընտրությունների օրվա ձայների հաշվարկը։ Մենք կիսում ենք դիտորդական առաքելության մտահոգությունը ընտրությունների մասնակից կուսակցությունների շրջանում բևեռացման և կոպիտ հրետորաբանության վերաբերյալ։ Կոչ ենք անում կողմերին հարգել ընտրությունների արդյունքները վավերացվելուց հետո և գործի դնել ընտրությունների բողոքարկման օրինական գործընթացները, խուսափելով քաղաքական հաշվեարդարից, քանզի Հայաստանը շարունակում է իր ուղին դեպի ինքնիշխան, ժողովրդավար, խաղաղ և բարեկեցիկ ապագա։ Միացյալ Նահանգները միտված է ամրապնդել գործունեությունը Հայաստանի հետ, հիմնվելով ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ Մենք ողջունում ենք Հայաստանի առաջընթացը բարեփոխումների և կոռուպցիայի դեմ պայքարի հարցերում և կոչ ենք անում շարունակել այդ ուղին 2018 թվականի գարնանը հայ ժողովրդի արտահայտած իղձերին համապատասխան։ Բոլոր կողմերին կոչ ենք անում հարգել օրենքի գերակայությունը և ժողովրդավարական սկզբունքները։ Հույս ունենք համագործակցել նոր կառավարության հետ երկողմ հարաբերությունների և համագործակցության զարգացման համար։
Միացյալ Նահանգների զինծառայողներն ու Ճապոնիայի ինքնապաշտպանության ցամաքային ուժերը կանցկացնեն օրիենտ-շետ լայնածավալ զորավարժություններ, որոնց երկու կողմից կմասնակցի 3000 զինվորական։ Միացյալ Նահանգների և Ճապոնիայի միջև օրիենտ-շետ զորավարժություններ անցկացվում են 1985 թվականից։ Դրանց նպատակն է ամրապնդել երկու երկրների զորաբաժանումների զինվորականների միջև փոխգործակցությունը, ինչպես նաև բարձրացնել մարտավարական ու մարտական պատրաստությունը։ Ամբողջ աշխարհում կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի հավասարաչափ բաշխման սխեմայով աղքատ երկրները դեղամիջոցի բավականաչափ չափաբաժին չեն ստանում ծրագիրը շարունակելու համար։ Այս մասին տեղեկացնում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ ԱՀԿ-ից տեղեկացրել են, որ COVAX ծրագրով 90 միլիոն դեղաբաժին տրամադրվել է 131 երկրի։ Նշվում է, որ դա բավարար չէ ամբողջ աշխարհի բնակչությանը դեռևս տարածվող կորոնավիրուսի վարակից պաշտպանվելու համար։ Եվ վերադառնանք Հայաստան, հունիսի 23-ից 25-ը Արարատյան դաշտում, Արագածոտնի և Վայոզորի նախալեռներում, ինչպես նաև Երևանում կանխատեսվում է հունիս ամսին օդերևութաբանության պատմության մեջ ամենաբարձր ջերմաստիճանը՝ +40. Իսկ առանձին ցածրադիր հատվածներում մինչև +41 աստիճան տեղեկացնում են հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից։ Ամփոփիչ թողարկման համար նախատեսել էինք այսքանը, իսկ ես հրաժեշտ եմ տալիս հաջողություն։